Madam Deputy Speaker, Honourable Members of the National Assembly, Madam Ambassador, dear Ms. Huckabee, ladies and gentlemen, it's a great honour and a true pleasure to be invited here today to have the opportunity to visit this beautiful country and this stunning city so rich in culture and history. In 2018, Armenia sent a powerful message to people across the globe. At a time when fundamental values such as democracy, human rights, and the rule of law are challenged, Armenia has shown that real positive change is possible. This year, 2019, will be a decisive year for your country, and I know that there are many challenges ahead. Որ այս պալատների ընտրված անդամները եւ քաղաքասարակության ներկայացուցիչները, որ այսօր գտնվում են այս դահլիճում, սերտորեն համագործակցելու են ավելի լավ ապագա ապահովելու համար Հայաստանի պետական քաղաքացիների համար։ Ես ցանկանայի վստահեցնել, որ մենք ինչպես նաեւ համայնքը, Շվեդիայի համայնքի մասին է խոսքը, ամեն ինչ կանենք այս աշխատանքին աջակցելու համար։ Այսօր իսկապես մարտի 8-ին մենք տանում ենք կանանց միջազգային օրը, իսկապես մի օր, որը մենք պետք է տոնենք որպես միայն կանանց օր, բայց սա ավելի շատ մի օր է, երբ մենք փորձում ենք անկեղծորեն հայտնաբերել եւ գնահատել բոլոր այն մարտահրավերը, որ ծառացած են կանանց առջև այստեղ եւ ամենուրեք ամբողջ աշխարհում։ Սա այն օրն է, երբ մենք ճանաչում ենք, որ մենք կարող ենք եւ կարիք ունենք ավելի շատ անելու, որ կարող ենք ավելի ամուր հասարակություններ կառուցելու, տղաները եւ աղջիկները կանանց եւ կանայք եւ տղամարդիկ պետք է կարողանան այս ուղղությամբ հասնել լիարժեք ներուժի գործադրման։ Մենք պետք է ստեղծենք դաշինքներ քաղաքական խմբակցությունների, կուսակցությունների միջև, պետք է կարողանանք համագործակցել այս ուղղությամբ եւ այն համագործակցությամբ կարողանանք հաղթահարել այս մարտահրավերները։ Հենց այդ պատճառով շատ ուրախ եմ, որ հնարավորություն եմ ստացել մարտի 8-ը տոնել այսօր Հայաստանում ձեզ հետ միասին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում միաժամանակ մի չափազանց կարևոր նախաձեռնության մեկնարկի շրջանակներում, այսինքն այն հարթակի, որի մասին խոսվեց, որը ստեղծվում է հասարակական կազմակերպությունը քաղաքացիական հասարակության խորհրդարանի միջև, որով մենք վստահ ենք շատ ավելի մեծ առաջխաղացում կկարողանանք ապահովել։ Վստահ ենք, որ որպես կանայք, որպես խորհրդարանականներ, որպես դեմոկրատներ կկարողանանք հասնել սահմանված նպատակներին։ Միաժամանակ մենք կկարողանանք միմյանցից սովորել, ես կարող եմ նաև միաժամանակ ձեզ ներկայացնել այն ամբողջ ճամփորդությունը, որ մենք Շվեդիայում անցել ենք դեպի ավելի մեծ հավասարություն։ Մենք բավական լուրջ առաջընթաց ունենք, ինչով ես անձամբ հպարտանում եմ, բայց կարող եմ ասել, որ Շվեդիայում էլ դեռ շատ բան ունենք անելու կանաց և տղամարդկանց համար հավասար հնարավորություններ ստեղծելու համար։ Ես առապել սպասում այսօրվա քննարկումներին, պետք է շնորհավորեմ իհարկե բոլորիդ կանաց միջազգային օրվա կապակցությամբ և մաղթել հզորություն, տոկունություն ձեր աշխատանքում, շնորհակալություն։